Ադրբեջանցի պատգամավորները փակվել են հյուրանոցում։ Արմլուր Կետայեմին նոր մանրամասներ են հայտնի դարձել Հայաստան ժամանած ադրբեջանցի պատգամավորների այցից, ինչպես հայտնի է, նրանք Երևանից Հայաստանում են մասնակցելու Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի աշխատանքներին։ Արմլուր Կետայեմն արդեն հայտնել էր, որ Հայաստան ժամանած ադրբեջանցի պատգամավորները հրաժարվել են մասնակցել այսօր նախատեսված ընթրիքին, որը պետք է տրվեր պատվիրակության անդամների պատվին։ Այսպիսով Արմլուր Կետայեմը տեղեկացավ, որ եւ երեկ եւ այսօր պատվիրակության անդամների պատվին ընթրիքը տրվել է պատվիրակության ղեկավար Մարիա Կարապետյանի անունից և վերջինս հատուկ հրավիրել է նաև ադրբեջանցի երկու պատգամավորներին, սակայն վերջիններս և երեք և այսօր հրաժարվել են մասնակցել ընթրիքին։ Ստացվում է, Մարիա Կարապետյանը չի կարողացել նրանց համոզել, որ իր կազմակերպած ընթրիքը չմերժեն։ Հավելենք, որ Արմլուր Կետեմի տեղեկություններով ադրբեջանական պատվիրակության անդամ պատգամավորները փակվել են հյուրանոցում և սնվում են հենց այնտեղ։ Քոչարյանը շարունակում է չհասկանալ իրեն վերագրվող մեղադրանքը պաշտպանները ՍԴ դիմելու միջնորդություն են ներկայացրել։ Այսօր Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում դատավոր Աննա Դանիբեկյանի նախագահությամբ շարունակվում է 3 միլիոն դոլար կաշառքի մեղադրանքով Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորքյանի գործով դատական նիստը։ Հիշեցնենք, որ նախորդ նիստում մեղադրող դատախազ Պետրոս Պետրոսյանը ընդերցել էր մեղադրական եզրակացության մի մասը։ Քոչարյանի պաշտպանները դատարանին և մեղադրող կողմին խնդրել էին նշել, թե կոնկրետ ինչի համար էին մեղադրում Քոչարյանին և Գևորքյանին։ Դատախազներն ու դատարանը համարել էին, որ մեղադրական եզրակացությունում ամեն բան պարզ է։ Ի նշան բողոքի Քոչարյանի պաշտպանները լքել էին նիստերի դահլիճը, դատավոր Աննա Դանիբեկյանը տուգանքի տեսքով սանկցիա էր կիրառել նրանց նկատմամբ։ Այսօրվա նիստին Քոչարյանը կրկին հայտարարեց. «Չի հասկանում ինչի համար են իրեն մեղադրում փաստաբաններին, միշտ ասում եմ. Ինձ բացատրեք, ինչի մեջ են ինձ մեղադրում, որովհետև նկարագրված չէ որևէ գործողություն, թե ես ինչ եմ արել. Ինչ որ մեղադրանքներ են, բայց ես ինչ դերակատարություն եմ ունեցել, անհասկանալի է. Իմ փաստաբաններն ինձ ասում են, մենք էլ չենք հասկանում», հայտարարեց Քոչարյանը նիստի ժամանակ։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները միջնորդություն ներկայացրեցին գործի վարույթը կասեցնելու և ՍԴ դիմելու մասին։ Պաշտպան Հայկ Ալումյանի խոսքով միջնորդության առարկան օրենսդրական բացն է։ Քրեական դատարանը գործը քննող դատարանին հնարավորություն չի տալիս պարզաբանելու անբաստանյալին առաջադրված մեղադրանքն այն դեպքերում, երբ այդ մեղադրանքը շարադրված է ոչ պարզ ձևով և միանշանակ նման պարտավորություն չի դնում մեղադրվողի վրա։ Ըստ Ալումյանի, այն, որ դատարանը օրենքով հնարավորություն չունի պարզաբանելու մեղադրանքը, հակասում է սահմանադրության 67-րդ հոդվացի առաջին կետին և 63-րդ հոդվացի առաջին մասին։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հովհանես Խուդոյանը նույնպես միացավ միջնորդությանը, նշելով, որ մեղադրանքի պարզաբանման հարցը շատ հեշտ կարելի է լուծել նախորդ դատական նիստին։ Նրա խոսքով մեղադրանքի վերաբերյալ իրենք ունեին 10 հարց, և եթե դատախազները պատասխանեին դրանց, ոչ ոք չէր ասի, թե նրանք դուրս են եկել իրենց լիազորություններից։ Արմեն Գևորքյանի պաշտպան Լուսինե Սահակյանը ևս միացավ միջնորդությանը։ Մեղադրող դատախազ Գևորգ Բաղդասարյանն առարկեց միջնորդության դեմ, նշելով, որ միջնորդությունը բացարձակ հիմնավորված չէ և ենթակա է մերժման։ Բաղդասարյանը պարզաբանեց, թե ինչի համար է մեղադրվում Քոչարյանը, մեղադրվում է խոշոր չափով կաշառք ստանալու համար, մանրամասն նկարագրվել է, թե ովում հաշվին ինչի համար ինչքան գումար է փոխանցել դատարանը հեռացել ցավ խորհրդակցության սենյակ, որոշումը կհրապարակվի մարտի 1-ին ժամը 13:00-ին։ Հիշեցնենք, որ Ռոբերտ Քոչարյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալը, որը նախատեսում է պատասխանատվություն առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու համար։ Արմեն Գևորքյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով եւ 190-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով։ Հանցավոր ճանապարհով ստացված եկամուտներ են օրինականացնել առանձնապես խոշոր չափերով նախատեսված հանրորեն վտանգավոր արարքների համար։ Գնացել էին խաշ ուտելու, մանրամասներ ողբերգության զոհ դարձած ընտանիքից։ Երեք Աբովյան արձանի խճուղում տեղի ունեցած ողբերգական վթարի հետևանքով մահացած 5 անձանցից 4-ը նույն ընտանիքի անդամներ են, մյուսը նրանց մերձավորներից։ Զոհվածները եւ միակ փրկված ընտանիքի 15-ամյա դուստրը գտնվել է միևնույն ՎԱԶ 2106 Մակնիշի ավտոմեքենայում։ Աղջիկն անգիտակից վիճակում գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, նա միացված է արհեստական շնչառության սարքին։ Չարենցավանի բնակիչներից հայկական ժամանակին պատմեցին, որ Պետրոսյանների ընտանիքը հրավիրված է եղել Աբովյան քաղաք բարեկամներից մեկի տուն, իրենց հարսի հարազատներից մեկն է հրավիրած եղել, գնացել էին խաշ ուտելու, բացի ընտանիքի անդամներից մեքենայում եղել են նաև հարսի քույրը 33-34 տարեկան աղջիկ, որը ևս տեղում մահացել է։
Մեր զրուցակցի խոսքով Պետրոսյանները համեստ հարգված ընտանիք են եղել, ապրել են պապական տանը, միջին ապրող էին տան հարսն աշխատել է Չարենցավանի խանութներից մեկում որպես վաճառողուհի, իսկ ամուսինը հարսանիքներ եւ արարողությունները նկարել, նպաստ էին ստանում, եթե չեմ սխալվում, նպաստնել հենց կենթանի մնացած ու հոսպիտալացված դստեր համարը երեխան հաշմանդամություն ունի։ Ընտանիքի հայրը ՎԱԶ 2106-ի վարորդը 46 տարեկան էր, նրա կինը 40 տարեկան, որդին 17, իսկ ընտանիքի տատիկը 63, նրանք բոլորը Չարենցավանում էին բնակվել, իսկ հարսի քույրը 34 տարեկան էր, որը ապրում էր Բյուրեղավանում։ Հիշեցնենք, փետրվարի 20-ին ժամը 20:30-ին ՀՀ ոստիկանությունը հազանգ էր ստացվել, որ Արզենու խճուղու միջնամասում միմյանց են բախվել հանդիպակաց երթևեկող BMW X և ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենաները, որից հետո BMW X-ին գբախվել էր նաև իրեն հանդիպակաց ընթացող Opel մակնիշի ավտոմեքենային և կանգնել։ BMW X5-ի 28-ամյա վարորդը հարցաքննվել է, տալով ինքնախոստովանական ցուցմունք, պարզվել է, որ վերջինս դեպքի պահին գտնվել է ալկոհոլի ազդեցության տակ։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 242-րդ հոդվացի 3-րդ մասով, ավտոմոբիլի կամ մեխանիկական այլ տրանսպորտային միջոցի վարորդի կողմից ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովմանն ուղղված պահանջները կամ ճանապարհային երթևեկության կամ տրանսպորտային միջոցների շահագործման կանոնները խախտելը, որն անզգուշությամբ առաջացրել է 2 կամ ավելի մարդու մահ։ Դեպքի վայրում ոստիկանության ծառայողներին է ներկայացել 53-ամյա մի տղամարդ եւ հայտնել, որ ինքն է BMW X5-ի վարորդը։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քնչական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ վթարի ժամանակ BMW X5-ի ղեկին եղել է 29-ամյա այլ տղամարդ, որը փետրվարի 21-ին ժամը 04:30-ին Արմավիր քաղաքի Երևանյան փողոցի տներից մեկում հայտնաբերվել եւ բերմանը ենթարկվել ոստիկանության կոտայքի բաժին, ապա ներկայացվել նախաքննություն իրականացնող մարմնին, տվել է հոստովանական ցուցմունք եւ ձերբակալվել, կատարվում է նախաքննություն։ ԱՄՆ կոնգրեսականը հորդորել է Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել հայ գերիներին։ Հայ դատի ԱՄՆ հանձնախումբը ողջունել է ԱՄՆ կոնգրեսական Ռաջա Կրիշնամուրթի Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի սադրիչ գործողությունները դատապարտող հայտարարությունը, որը վերջինս փետրվարի 3-ին արել էր ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատում։ Ինչպես հաղորդում է Արմեն Պրեսը, Սումգայիթյան ջարդերի 34-րդ տարելիցին նվիրված իր ելույթում Կրիշնամուրթին նշել է, որ ջարդերի դատապարտումն այսօր թույլ կտա կանխարգել ադրբեջանական կողմի վերսկսած ագրեսիան հայերի դեմ։ Նա վերահաստատել ԱՄՆ հանձնարարությունը հասնելու Արցախյան հակամարտության տևական խաղաղ եւ ժողովրդավար լուծման, խոսելով 1988-1990 թվականներին խորհրդային Ադրբեջանի տարածքում հայերի դեմ իրականացված տեղահանումների, բռնությունների եւ ջարդերի մասին կոնգրեսականը փաստել է, որ դրանց հաջորդած տասնամյակների ընթացքում Ադրբեջանը չդադարեց բռնություն կիրառել հայերի դեմ։ 2020 թվականի սեպտեմբերին Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ ռմբակոծեց Արցախի հանրապետությունը, տիրախավորելով հայկական դպրոցներն ու կրոնական վայրերը, սպանելով անմեղ քաղաքացիների։ Այդ դեպքերից շուրջ 1 տարի անց Ադրբեջանը շարունակում է ապօրինաբար պահել, ուտանջել 2020 թվականին գերեվարած հայ ռազմագերիներին եւ իհեճուկս ստորագրած համատեղ հայտարարության, որը պահանջում էր ազատ արձակել բոլոր գերեվարվածներին։ Սումգայիթյան ջարդերի 34-րդ տարելիցին ես ցանկանում եմ շեշտել մարդկության դեմ իրականացված հանցագործությունները հիշելու կարևորությունը, կոչեմ անում Ադրբեջանի կառավարությանն ընդունել, որ նման կոտորածներ տեղի են ունեցել, նշել է կոնգրեսականը, հորդորելով պատժել բոլոր պատասխանատուներին, ովքեր նման սարսափելի հանցանքներ են իրականացրել եւ խուսափել ապագայում նմանօրինակ ողբերգությունների կրկնությունից։ Ես դատապարտում եմ Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ շարունակվող ագրեսիան եւ կոչ եմ անում Ադրբեջանի կառավարությանը անհապաղ ու առանց նախապայմանների ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին եւ գերեվարված քաղաքացիական անձանց, նշել է կոնգրեսականը։